Mis mares, mi nombre es Andrés, pero aún está eres.
եստերի գիրքը։ Գիտեք դժվար եկա, ճիշտ ասած, եկա ու ճամբրու կսել չկար, դուս մնացել էր Մոսկվայում, մենք եղբայրները միջև երևի երկուսանց գալիս այնտեղ այրոպորտում էինք, առանց ճամբրուկի եկա, ասես, գիտեք, ես խառն է ամեն ինչ։ Ու բայց մի բան մնաց իգտատիրի մեջ, մի լավ բան, իգտատիրի մեջ կարդացի եստերի գիրքը ու շատ կպավ սրտիս։ Ես ու մեսոր խոսել նրան մասին, որ Աստված չի մոռանում քո անած ոչ մի գործը։ Աստված չի մոռանում, դու մոռացել ես, թե դու ինչ ես արել Աստծո համար, բայց Աստված երբեք չի մոռանում։ Աստված հավատարիմ Աստված է, Աստված նստածագրած է բարձունքներում, Աստված բարձրյալ Աստված է, Աստված ամենակարող Աստված է, Աստված զորավոր Աստված է, բայց անհասկանալի միտք ունի, անհասկանալի բնավորության գծեր ունի, Աստված երբեք չի մոռանում մի փոքր բան, որ դու արել ես իր համար։ Դա կարևոր չի, երբ ես արել դու։ Դու մոռացել ես արդեն, բայց Աստված դրա մասին չի մոռացել։ Գիտեք ինչ է գրված Աստծո խոսքում։ Աստծո խոսքում գրված է այսպես. Ես ուզում կարդամ ես համարը ձեզ համար, որ ինձ ես եստերի գրքից շատ կպավ։ Եբրայեցիների 6-րդ գլխի 10-րդ համարում ասում է, որովհետև Աստված անիրավ չի, որ մոռանա ձեր գործը և այն սիրո աշխատանքը, որ նրան ունի համար ցույց տվեցիք, որ ծառայում էիք սուրբերին և ծառայում եք։ Աստված անիրավ չի, որ մոռանա։ Ես մտածեցի, ինչ է նշանակում Աստված անիրավ չի, որ մոռանա։ Եթե Աստված անիրավ չի, որ մոռանա, ուրեմն մարդը հնարավոր է, որ մոռանա, եթե համաձայնես ասա ամեն։ Մարդը հակում ունի մոռանալու լավ բաները։ Եթե դու մարդուն մի փոքր վատություն անես, որը որ իր անձին հակառակ է, իր մտքին, իր սկզբունքներին, մի փոքր բան անես, ինքը պատրաստ է մոռանալու այն ամբողջ լավը, որ դու արել ես, եւ այդ մի փոքր բանի համար քեզ կարող հանդիմանա, քեզանից հանդիմանի, քեզանից կարող նեղանա եւ կարող է չխոսի քեզ հետ, խռովի քեզանից մի փոքր բանի համար, բայց գրածը Աստված անիրավ չի, որ մոռանա։ Ես մտածեցի, իսկ ինչու՞մ է կայանում անիրավությունը, ինչ կապ ունի ստեղ անիրավ բառը, ինչի անիրավ, ինչ կապ ունի սա, գիտեք։ Եվ ես մտածեցի, որ Աստված մտածում է այսպես, ինչի ինքը անիրավ չի, որտեղ ինքը արդար դատանում, որտեղ ինքը ճիշտ է մտածում։ Եթե ես իրեն լավություն եմ արել, մի փոքր բան եմ արել Աստծո համար, ոչ թե լավություն, այլ մի փոքր ծառայություն եմ մատուցել Աստծուն, Աստված այդ ծառայությունը չի մոռանում։ Եթե ես անգամ իմ հետագա կյանքի մեջ ինչ-որ մեղքերի մեջ լինեմ, ինչ-որ հանցագործությունների մեջ լինեմ, չգիտեմ, ինչ-որ հակառակ լինեմ Աստծուն, միևնույն է, Աստված չի մոռանալու այդ բանը, որ ես արել եմ։ Մարդը կմոռանա, բայց Աստված չի մոռանա։ Մարդը մարդուն գնահատում է ճիշտ այսօրվա եղածով։ Այսօր լավ ես ինձ հետ, ես էլ քու հետ լավ եմ։ Թե դու երեկ ինչ ես արել ինձ համար, դա կարևոր չի, դա անցել է արդեն։ Բայց Աստծո մոտ չի անցնում, որովհետև Աստված արդար Աստված է, որովհետև Աստված անիրավ չի, իսկ մարդը հակում ունի անիրավության։ Ես ուզում եմ իր բնավորության գիծ ունենալ, ես ուզում եմ, որ դու էլ իր բնավորության գիծ ունես։ Գիտեք, ինչու՞ է կայանում նրա արդարությունը։ Աստված կարողանում է չարը բարիից բաժանի, և չարին ասի դու չար ես, և բարիին ասի դու բարի ես։ Եվ որ դու բարի բան ես արել Աստծուն, ինքը ասում է դու բարի բան ես արել։ Եվ որ դու չար բան ես արում, ինքը չի խառնում իրար, ասում է դու չար մարդ ես։ Ինքը ասում է բարին, ես նորից գնահատելու եմ, ես նորից չեմ մոռանալու եմ, որ դու ինձ արել ես, բայց ես պահին դու լավ բան չես արել, բայց դա չի նշանակում, որ ես կմոռանամ այն ինչ, որ դու արել ես ինձ համար։ Գիտեք ինչ շատ ոգևորեց, քիչ եմ նում իգտատերիս ես կողքի նստողին մի հատ խփե ասի, ինչ ես նստել, ինչ ես անհոգ նստել ես քո համար, Աստված անիրավ չի։ Եվ ինքը ինձ հաստատկասեր, լսի, հանգստացի է, որտեղ ինքը չեր հասկանա ինձ, ես հայտություն ստացա, Աստված անիրավ չի, նա նշանակում է, որ իմ 25 տարվա առաջ ծառայությունը Աստված պետք է մատուցի, հատուցի ինձ, Աստված հատուցելու է, այն ինչ որ դու արել ես։ Գիտեք Հիսուսը ինչ ասեց, ասեց, եթե ինչ որ մեկը, մեկի աշակերտի անունով ինչ որ մի հատ սառը ջուր տա, ասկի չտաքացնի է, էլի, հեչ բան չանի, մի բաժակ սառը ջուր տա, ես ձեզ ճշմարիտ եմ ասում, ասեց, ինքը վարձ կունենա։ Հիսուսը Աստված է, և ինքը նորից ասում էր, ես էլ եմ մտեց, իմ անունով։ Այսինքն հանկարծ ինչ-որ մեկին իմանալով հանդես, որ նա Հիսուսի աշակերտն է, և աշակերտի համար, այսինքն Հիսուսի համար, ինչ-որ մի բան անի, ինչ-որ մի բան, ես վստահ եմ, որ դու այնքան բան ես արել Աստծուն,
Ինչի է մարդը հոգնում, մարդը մտածում է, ես այդ բան չեմ անում, ես արդեն այդ չեմ ծառայում, ես արդեն այդ չեմ կարողանում, արդեն այն ուժը չունեմ, այն բանը չունեմ, գիտեք, մի գուցե աստված ինձ երեսից ձգել է, մի գուցե աստված ինձ մոռացել է, լսի, քեզ մի նայի այսօրվա բաներով, դու այնքան բան ես արել տիրոջ համար, և աստված ամեն ինչը հաշվի առել. Եվ այսօր դու ինչ-որ ընկած վիճակում ես, եվ այսօր ինչ-որ դու պրոբլեմի մեջ ես, դա չի նշանակում, որ աստված մոռացել է դա, և քո վերականգնելու համար ընդամենը մի աղոթք է պետք անկեղծ, և աստված ամեն բան վերադարձնելու է, քո անունը գրված է կյանքի գրքում, և քո վարձքը ընդեղ գրված է, ոչ ոք չի վերցնի այդ վարձքը քո ձեռքից, եթե դու սխալների մեջ ես, միևնույն աստված չի ջնջելու ինչ-որ դու արել ես, որովհետև նա անիրավ չի, որ մոռանա, նա արդար աստվածը, դուր իրան մեծ ծափահարություն է, մեր Հիսուսը, հալելույա, ում որ ես ու դու ծառայում ենք, նա հավատարիմ աստվածը, ասա փառք տիրոջը, հալելույա, մենք ծառայում ենք հզոր աստծուն, մենք ծառայում ենք ամենակարող աստծուն, մեր Տերը լցված է սիրով, մեր Տերը լցված է արդարությունով ու ճշմարտությունով, հալելույա, փառք տիրոջը. Եվ ես կարդում էի Եսթերի, թակումի մասին, գիտեք ինչ լավ ժամանակ է, որ դու մենակ նստած ես ու կարդում ես Աստծո խոսքը, ամբողջ գիրքը միանգամից պետք է կարդաս, գիտեք Աստվածաշունչը գլուխ չեն կարդում, գլուխ մենակ պանիրն են դնում, սոխի գլուխն են կտրում, բայց Աստվածաշունչը կարդում են մի գիրքը միանգամից, եթե դու ուզում ես դրա այդ էֆեկտը, դրա այդ հայտնությունը, դրա այդ հաճույքը ստանաս միանգամից կարդա, գիտեք ես նայեցի մի աղջկա մասին, մի մարդ, մի աղջկա մասին, որի ծնողները մահացել էին, և իր հրողբերը վերցել էր իրեն որպես խնամակալության, սիրով մեծացնում էր, դաստիարակում էր, մի փոքր աղջկա, պատմությունը, գիտեք, ոնց որ ֆիլմ լիներ, ով կմտածեր ես աղջիկը ովա լինելու, ով կմտածեր ես մարդը ովա լինելու, կյանքը շարունակում է, ոչ մեկ չգիտի քո թե, դու էլ չգիտես քո երեխան ինչ է դառնալու, դու անգամ չգիտես, թե դու ինչի համար ես կանչված, գնում է քո կյանքը սովորական, բայց ինչ-որ մի օր մի բան լինելու է մեր կյանքում, ինչ-որ մի օր գալու է մեր ժամանակը, և աստված ինչ-որ մի բան անելու է մեզ համար, և գիտեք, հանկարծ թագավորը խնջույք է անում, 180 օր, ես չեմ ասում, ոնց կարելի է 6 ամիս խնջույք անել, 6 ամիս խնջույք են անում իշխաններին, տարբեր գավառներից կանչում է, մի խոսքով իրենց կանանցով, հետո մի հատ էլ քաղաքի համար է խնջույք անում, հետո ասում են, քեֆը լավանում, ասում է, կնոջս բերեք թող գեղեցկությունը տեսնեն, թագը հագցրեք սիրուն, կինն էլ է քեֆանում կանանց հետ, կինը չի գալիս, չի հնազանդվում թագավորին, և թագավորը բարկանում է, և կանչում է իմաստուններին իշխաններին, ասում է, ինչ պետք է լինի օրենքով այս դեպքում, և իշխանը ասում են, այս դեպքում, եթե այդ հանցանքը մերա քո դեմ չի, այդ հանցանքը նաև ամբողջ ժողովրդի դեմ է, մեր դեմ է, որովհետև եթե սենց շարունակվի և մենք ներենք այս արարքը, ոչ մի կին իր ամուսնուն չի հարգի, ես սրա համար պետք է տեսնես դու ինչ ես անում, և պետք է ուղղակի թագուի լինելը վերցնես իրենից, և թագավորը այդպես էլ անում է, և թագուն արտաքսում է, այսպես ասած, և հիմա նոր թագուի են ման գալիս, գիտեք, երբ որ դու կարծում ես թագավոր, թագուի, միշտ զուգահեռներ տար, թագավորը դա Հիսուսն է, թագավորների թագավորը, գիտեք, ժամանակ եղավ, որ չգնահատեց իր ամենամոտիկը, չգնահատեց իր պարկը, դա Սատանան էր, և գիտեք, Աստված արտաքսեց Սատանային, և Աստված հիմա նոր ընտանիք է ձևավորում, մենք ենք լինելու այդ տեղը, մենք ենք երկրպագուները, որոնք մենք պետք է երկրպագենք, ինչ որ մեկը չերկրպագեց, և Հիսուս ասեց, ահա ես տեսնում էի Սատանային վայր ընկնելու, ձեզ եմ տալիս իշխանությունը, մենք ենք այդ երկրպագուները, մենք ենք լցնելու երկինքը Աստծո փառքով, հալելույա, դու հավատում ես սրան, Աստված քեզ ընտրել, որ դու երկրպագես ու մեծարես իրան, հենց քեզ, դու կասես մեզ, ես կասեմ չէ, քեզ, հենց անձամբ քեզ, դու կասես դելավ ես իմ աչքին, ես արժանի չեմ, դու արժանի ես, ասաք ողքերի, դու արժանի ես, մեր արժանիքները, մեզանիս չի մեր արժանիքները Հիսուսից է, Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ մենք արժանացանք այդ մեծ փառքին, մենք արժանացանք այդ մեծ պատվին, ամեն, գիտեք, կյանքում պետք չի մանր բաների վրա ուշադրություն դարձնել, դա շատ կա գլոբալ բաներ, մեծ բաներ, գիտեք, այստեղ էլ մենք շուշուտ նեղանում ենք, շուշուտ ինչ-որ բաներ ա կատարում, բայց Աստված անիրավ չի, որ մոռանա,
Այստեղ միշտ հիշի, ես եկա շնորհակալ եմ Գող եւ եկեղեցի, որ դուք ասում եք, մենք հայր ենք տեսել, մենք պատվում ենք եւ դա ինձ համար պտուղ է, հասկանում եք, դա մենակ նա չի, որ ես ուրախացա ուղղակի, որ ինձ նվեր ներդվեց, իմ համար դա պտուղ է, ես ավելի եմ պարտավորվում մարդը անելու, փոքր բաների վրա մի կանգնեք, ձեզ նեղացնողներին միանգամից մի նեղացեք իրաց, հիշեք ինչեր են արել ձեզ համար, գիտեք որ ասա ձեզ հալածողների համար աղոտ է, գիտեք ինչ է դաշեն, դարաշակող կեք ես հանացում են, հիշի իր ամեն բարինքները, որ կո համար արել է, են հարևանը, որ եսօր կեզ նախատում է, 15 տարի առաջ կո համար լավությունը արել, հիշի էտ լավությունը, ուրտնի իրա, հիշի լավը, ոչ թե հիշի էտ մի փոքր բանը, ինձ բարև չտվեց, խտունը Եվ գիտեք ինչ եղավ, կանչեցին աղջիկներն ուր, ասացին քեզ մի հատ նոր կին ապետ։ Եվ գիտեք, նոր կին եկավ, հավաքեցին մի տարի սկսեցին իրենց յուղովոցեր, պատրաստում էին թագավորի առաջ, դա մեծ հոգևոր խորհուրդ է, դրա մասին չեմ ուզում խոսեմ, ոնց է Սուրբ Հոգին մեզ պատրաստել, որ Հիսուսի առաջ կանգնացնի մի օր, եւ ինքը պատրաստում է յուղումա, մաքրումա, որ մի օր գնալու ենք մենք երկինք, ու կանգնելու ենք Տիրոջ առաջ, ու այդ անշահոտությունը, Սուրբ Հոգու այդ օծությունը մեր վրայից բուրելու է, եւ գիտեք ինչ եղավ, եւ ես տերին սիրեց թագավորը, սիրեց իրեն, ինքը ոչ մի բան չեր ուզում, եւ որ իրեն հարցրեցին ինչ ես ուզում թագավորը քո համար անի, ասեց իսկ դուք ինչ խորհուրդ կտաք ինձ, ոչ մի բան չուզեց, խելացի մարդ, ինձ իրան թագավորն ա պետք, իրեն ոչ մի բան, թագավորին ունես ամեն ինչ ունես, թագավորին ունես ամեն ինչ ունես, իսկ մենք շատ ական նայում ենք, տեր ինձ եսի տուր, տեր ինձ եսի տուր, մոռանում ենք Հիսուսին, նայում ենք իրա ձեռքերին, նայ Հիսուսի աչքերին, ձեռքերը քեզ դեպի կուղղվի, ամեն, մի քիչ պետք է հրեա լինել, մի քիչ պետք է իմաստուն լինել, նամանամատ, որ Աստված նրան դեմ չի, եւ Մուրտկեն, եւ ես, գիտեք, ես կարծացի եմ պահը, որ Մուրտկեն դաստիարակում էր ես աղջկան, փոքր ժամանակվանից ինքը հնազանդ էր, փոքր ժամանակվանից եսերը հնազանդ էր Մուրտկեին, ամեն բանի մեջ, եւ հանկարծ մի նախադասություն, եւ որ արդեն եսերը դարձավ թագուհի, դուք պատկերացնում եք կայսրության թագուհի, անսահման իշխանություն, բայց այդ ժամանակ այս աղջիկը մնաց նորից նույն եսթերը, ինչու՞ էր կայանում եսթերի մեծությունը, ինչու՞ էր կայանում այդ աղջկա մեծությունը, որ Աստված իրան օգտագործեց հետագայում, իր խոնարհության մեջ, ինքը մնաց նույն բնավորության մեջ, մենք նեղվում ենք մեր հին ընկերներից, ասում ենք փողատեր դարձավ մեզ մոռացավ, հիշում եք Սայատնովային, Սայատնովային, մտածում ենք թե թագավորական արխունիկում արդեն նվագում է իր համար, մենք ով ենք, որ ինքը գա, բայց Սայատնովան չէր փոխվել, Սայատնովան ասում մարդ ա եղել, Սայատնովան չէր փոխվել, եւ եսթերն էլ չէր փոխվել, եւ գիտեք ինչ նախադասություն ես հանդիպեցի, գրացա, երբ որ երկրորդ անգամ աղջիկներ ժողովրդին ասեցին, երբ որ թագուհի դարձավ, եւ հետո նորից ինչ-որ աղջիկներ էին հավաքում թագավորի համար, գրացա, Մուրտկեն նստում էր թագավորի դռանը, եսթերը չեն հայտնել իր ծնունդը եւ իրացքը, ինչպես որ Մուրտկեն նրան պատվիրել էր, Մուրտկեն ասել էր, հանկարծ չասես, որ դու հրեա ես, պատկերացնում եք, սկզբից վախենում էր, որ ինքը ասել, որ ես հրեա եմ, բայց հետո արդեն ինքը թագուհի է, ինքը կարող էր բացվել, բայց Մուրտկեն իրան ասել էր, հանկարծ չասես, եւ գրված է, որ եսթերը անում էր Մուրտկեի հրամանը այնպես, ինչպես նրա մոտ սնանելու ժամանակ, այս նախադասությունը կպավ ինձ, եսթերը դառնալով թագուհի չփոխվեց Մուրտկեի նկատմամբ, ալելույա, Աստված անիրավ չի, որ մոռանա, եւ գիտեք ինչ եղավ, ինձ տվեք 10 րոպե ժամանակ, ես վերջացնում, գիտեք ինչ եղավ, եւ այսպես ամեն ինչը շարունակվեց, եսթերը խոնարհության, հեզության մեջ ես մեծանում էր, եւ հանկարծ մի աման անունով մարդ, դուրը չեկա, որ Մուրտկեն իրան չի երկրպագում, պիտի բոլորը ընկնեին իր առաջ, եւ ինքը թագավորի ամենամտերիմն էր, եւ իրա դուրը չեկա, եւ հանկարծ իր մտքով անցավ, որ Մուրտկեից բացի բոլոր հրեաների ցեղասպանություն անի, պատկերացնու՞մ եք, ցեղասպանություն, ամբողջ կայսրության մեջ մի օրվա մեջ սպանի բոլոր հրեաներին, պատկերացնու՞մ եք ինչ, Մուրտկեն սկսեց այդ հանդեսները պատրեց, սկսեց այդ մոխիրով, այդ կեղտոտ հանդեսներով թագավորի դռան առաջ, ես դեր ասեց, ասեց ի՞նչ է, գնացեք, ասեք դուք հանդեսներ տվեց, ասեց հագնու, ես ի՞նչ ա եղել, ասեց ես չեմ հագնու, որտե՞ս սենց-սենց բան ա եղել, եւ ես դերին ասացի, ես դերին ասեց Մուրտկեն, լսի ասեց, դու պետք ա գնաս թագավորի մոտ, եւ դու պետք ա թագավորին ասես, որ դու հրեա ես, ժամանակը եկել ա,
Եվ գիտեք ինչ եղավ։ Ես դեր ասեց, ես չեմ կարող, որտեղ օրենք կա։ Լսեք ուրشادին, օրենք կա։ Եթե հանկարծ ես առանց կանչելու 30 օր ասես թակավորին չի կանչել։ Եթե ես առանց կանչելու ներս մտնեմ իր գավիթը, օրենք կա, որ ինքը միանգամից ով ուզում ա լինի, ինքը կարա սպանի առանց կանչելու, եթե մեկը գա։ Եվ ասեց, սա վտանգ է իմ կյանքի համար։ Գիտեք որ դեր ինչ պատասխանեց։ Ասեց, եթե դու մտածում ես, որ դու կպրծնես, քանի որ դու թագավորի պալատում ես այդ ցեղասպանությունից, ես քեզ ասում եմ, որ եթե դու չանես դա, մեր օգնությունը ուրիշ տեղից է գալու։ Բայց դու ու քոս ընտանիքը ու քո սերունդը ինքը կմահանա, եթե դու դա չանես։ Ես մտածեցի, ասեցի, չի էլ համոզում է, մուրդկեն չեր համոզում, ասեց, ես Տեր ջան, դե խնդրում եք, դու արդեն թագուհի ես, ես ասում եմ, ես արդեն թագուհի եմ, դու պտի ինձ ասես ինչ անեմ։ Ես դեռ լսում եմ մուրդկեին, ոնց որ են փոքր ժամանակ են լսում։ Ինչքան էլ մեծանաս, երեխա մնա քո ծնողների համար։ Եվ գիտեք, ես դեռ ասած լավ, մենակ թե ծոմպա է։ 3 օր ծոմպա է ասի։ Ես դեռ գնաց եւ Աստված փոխեց թագավորի սիրտը։ Երբ որ ես դերի գեղեցկությունները ի գեղեցիկ էր, կամ միգուցե 3 օր ասեց, ես էլ ծոմ չեմ, ես էլ միգուցե յուծվել էր արդեն 3 օր, ոչ հաց էր կերել, ոչ ջուր էր խմել։ Եվ թագավորը տեսավ, սիրտը կպավ իր կնոջն։ Նորից ես դերի շատ եմ սիրում։ Եվ իր այդ գավազանը մեկնեց, ասես թագավորության կեսը միջև կտամ քեզ։ Ասա ի՞նչ ա եղել։ Ինչի՞ ես եկել իմոտ։ Որովհետև ես դեր ասես, ես դեր մուրքեն ասես, որ ինձ սպանել էլ ոչինչ։ Ինքը մահու կամ կյանքի գնով գնաց։ 50-50 էր, կամ կմեռներ, կամ էլ թե չէ կենթանի կմնար։ Տեսեք ի՞նչ ա նշանակում ազգի համար, ի՞նչ ա նշանակում ժողովրդի համար, ի՞նչ ա նշանակում Աստծո համար ծառայել։ Ու գիտեք ինչ եղավ։ Եվ ես դեր ասեց ինչ, ասեց արի խնջույքի, եկան խնջույքի եւ այլ եւ այլ։ Եվ այդ համանի մոտ ով որ մտածել էր դա, որ արդեն կախաղան էր պատրաստել բարձր մուրդկեի համար, պատրաստել էր, որ մյուս օրը պետքա գնա կախի իրա։ Եվ գիտեք ինչ տեղ ունեցավ։ Այդ գիշեր թագավորը երազա տեսնում։ Գրածա, որ կարդա գրածա, այդ գիշեր թագավորի քունը փախավ, ես դա գրածա։ Թագավորի քունը փախավ։ Հիմա տեսեք, այնտեղ ծոմ են պահել Իսրայելի դեմ, ինչ որ մի դավ են արել, մտածել։ Եթե քո դեմ սատանան ինչ որ բան է մտածում, չմտածես երբևիցե, որ դա իրականանալու է։ Գիտեք, սատանան ինչքան ուզեց է քանդի մեր կյանքը։ Ընդ էլ չի որ քո կյանքը չի ուզեցել, ինքը ուզեցել է քանդի, բայց Աստված է քեզ պահել։ Որովհետև քո ժամանակը կգա, ինչ որ դու արել ես Աստծո համար, դա Աստծո մոտ գրքի մեջ գրված է, Աստված անիրավ չի որ մոռանա։ Եվ գիտեք, ժամանակ էր եղել, որ մուրդկեն փրկել էր թագավորի կյանքը, որտեղ երկու հոգի իր ծառայողներից ուզում էին թագավորին սպանել, մուրդկեն իմացել էր դա եւ թագավորին հայտնել էր։ Թագավորը դրանց երկուսին էր կախել էր եւ այդքանով պրծել էր ամբողջ բանը, պատմությունը։ Եվ միգուցե մուրդկեի ընկերները գալիս էին ասում էին, մուրդկե, այս թագավորը քեզ նվեր չտվեց, այս թագավորը քեզ չպարգևատրեց, բա քո օրդնությունը ուր է։ Միգուցե մուրդկենեն էր նեղվել, որ թագավորը իրան չորտեց, որտեղ ինքը թագավորի կյանքը փրկել էր։ Բայց ոչ մի չի գրած, որ մուրդկեին թագավոր անգամ շնորհակալություն է հայտնել, բայց Աստծո մոտ ոչ մի բան չի մոռացվում։ Մուրդկեն իր կյանքով ապրում է, մուրդկես քի չգիտեր ով է ինքը լինելու, բայց Աստծո մոտ գրված է։ Եվ այդ օրը գիշերը թագավորի քունը փախավ։ Եվ թագավորն ասաց, մա դեն գրքերը բերեք, միշտ կարդացեք իմ համար, էլի հետ իմ մասին, որ գրված է իմ պատմությունը։ Եվ ընդեր կարդացին, որ մուրդկեանունով մեկը, որը որ այսօր քո դրան առաջա, մուրդկեն քո կյանքը փրկել է թագավոր։ Ասես, բա դրան ի՞նչ է կարել, ի՞նչ պատիվ եք դրել։ Ոչ մի պատիվ չեք դրել։ Այդ մոմենտ պահին Համանն է դուրս ծեցում առավոտ շուտ։ Գալիս է, որ խնդրի, որ մուրդկեին կախեն։ Պատկերացնու՞մ եք, ու հրեաներին արդեն փչացնեն, ու սպանեն ամբողջ հրեաները։ Եվ դուրս ծեցում են, ասում են՝ դու ո՞վ ես, ասում են՝ Համան, ասում են՝ Համանին ասա թող գա։ Համանը գալիս ասում է՝ Համան, ասում է՝ սկի չի թողում նա խոսա։ Ասում են՝ ի՞նչ անեմ ես այն մարդուն, որը որ թագավորի կյանքը փրկել է, ի՞նչ պատիվ տամ։ Էներգիտի իր համար է, ասում ինձանից բացելու, երևի ինձ ամ, ասում այդ մարդուն պետքա թագավորի շորերը հարցնեն, թագը դնեն գլխին, թագավորի ձին տան ու մի հատ լավ իշխան տան ու ամբողջ քաղաքով գորրալով տանի այդ մարդուն, ով որ թագավորի կյանքը փրկել է, համարագիտի իր մասին է, այսինքն ով որ թագավորը ուզում է պատվի։ Ասեց, այ շատ ճիշտ ես ասում ամաճը, ուրեմն կգնաս այդ մուրդկեն, որ դրան առաջ նրա, իրեն կդնես, այդ կհարցնես, կդնես թագավորի այդ ձի վրա ու գորալով ամբողջ քաղաքը կանցկացնես, որովհետև ինքը արժանի է պատվի։ Պատկերացնում եք, ում որ ուզում էր ինքը կախեր, հիմա ինքը պետքա ձի վրա վերցնի ու ամբողջ քաղաքով տանի, որովհետև Աստված անիրավ չի, որ մոռանա։
Մուրտկեի գործը գրքի մեջ պահված էր, բայց այդ գիրքը բացվեց այն ժամանակ, երբ որ Մուրտկեին պետք էր, որ այդ գիրքը բացվեր, երբ որ ազգը կանգնած էր, գիրքը կբացվի մի օր քո համար, քո ամենադժվար ժամանակ, գիրքը կբացվի, եւ ինչ որ դու արել ես Տիրոջ համար, Աստված անիրավ չի, որ մոռանա, տորիր անաս, ալելույա, տուր մեծ ծավալությունը, բարձ Տիրոջը, մեր Աստված, անիրավ Աստված չի, որ մոռանա, ալելույա. Գիշերը թագավորի քունը փախավ, դա գրված է Եստերի 6-րդ գլխում։ Լսեք, ես ավարտում եմ, լսեք, Աստված անիրավ չի։ Եվ ինչ եղավ, գիտեք, դրանից հետո իրան ասացին կինը ու այդ իր կողքի խորհրդականը ասին, աման, վերջը տեկելա։ Եթե սենց սկսվեց, վերջը տեկելա։ Եթե դե ունեցավ այն, որ Եստեր ասեց թագավորին, որ այս համանը իմ ազգին ուզմա փչացնի, իմ ազգին ուզմա սպանի։ Եվ գիտեք ինչ տեղ ունեցավ։ Ամանի վերցեցին, կախեցին, հենց այն կախաղանի վրա, որը որ ինքը պատրաստել էր Մուրտկեին։ Հետագայում իր ամբողջ տղաներին սպանեցին։ 75,000 հրեաները սպանեցին այդ քաղաքի մեջ։ Մեծ կոտորած եղավ, ոչ թե արդեն հրեաներին կոտորեցին, այլ նոր հրաման արեցին, որով հրեաները կարող են իրենց բոլոր ճշտամիներին փչացնել։ Գիտեք, եւ գալիս է մի պահ, որ Աստված բացում է այդ գիրքը, եւ որ դու նեղության մեջ աղաղակում ես Աստծուն, ասում ես, ասում ես, ով է ինձ աղաղակում, բացվում է գիրքը, եւ մի հրեշտակ ասում, գիտես, ինքը մի հատ սառը ջուր ա տվել մեկին, քո անունով, ուրեմն այդ պահին գալիս են հրեշտակները, գալիս են ամբողջ բանակը քո համար, եւ Սատանան նախատեսել էր քեզ քծեր մեքենայի տակ, նախատեսել էր հիվանդությունով, նախատեսել էր շոբի բանաներ, ծրագիր անել, եւ հանկարծ այդ ծրագիրը խափանվում է։ Գոնե դու ընկնես մեքենայի տակ, իրանք են ընկնում մեքենայի տակ։ Նույն ծրագրի մեջ իրանք են ներգրաված լինում, բայց հակառակ իրան, հակառակ իրանք կյանքի, եւ մեծ աշխարհները շատ են, բայց ով որ մեզ մեր հետ է, ավելի զորավոր է, քան դեր բոլոր մեր աշխարհները։ Աստված անիրավ չի։ Լսեք, եթե դուք կարծացի Կորնելոսի մասին, եւ ինձ երկրորդ է ասել Կորնելոսի մասին, եւ երջանիկ Կորնելոսը հարգապետ էր այն ժամանակ, երբ որ դեզ զուգողին չեր թափվել հետարոստերի վրա, նա հարուրապետ էր ռոմեական բանակին, նա գրված լավություններ էր անում ապրած, նա կառուցել էր անգամ իրենց աղոթքանքներ, բայց ես պատին ասեցի Կորնելիուսը հրեաներին չէր շփվում, Կորնելիուսը լավություն էր անում առանց հետ ստանալու, հրեաները իրան սիրում են, բայց իրա հետ երբեք ոչ մեկ հաշտաշ չի ունենում, և հրեաները իրան ասում են, լսիս, Աստվածը մեր հրեաների Աստվածը, քո Աստվածը չի։ Եվ ինքը համաձայն էր հրեաների Աստծուն համար լավություններ անել, ծառայել իր ժողովրդին, առանց որևիցե դիակոնքի հրեաներից։ Իրեն ասում են, որ մենք քո հետ աշխատենք ու մենք քո հետ աշխատենք ու քեզ լավություններ անենք։ Պատկերացրեք, դու լավություն անես այդ մարդկան, ովքեր որ չեն ուզում քո հետ աշխատել։ Մենք Կորնելիուսին մտածում ենք, թե Կորնելիուսը լավն է, չենք պատկերացնում, որ այդ ժամանակ դեր նայել է, որ հրեաները ինձ աշխինի։ Որը մտնելով նրա մոտ ասում է նրան Կորնելիոս, նայել նրան նայելով շատ վախով բռնվեց եւ ասեց. Ինչ է տեր, եւ նա ասեց նրան. քո աղոթքները ու քո ողորմությունները վեր ելան Աստծո առաջին հիշատակի համար, վեր ելան Աստծո առաջին հիշատակի համար։ Նա ասքի չեր էլ մտածում, որ մի օր իրեն պարգև ատրելու է Աստված։ Աստված հրեշտակներին ուղարկեց, անձամբ իրեն անունով ասեցին Կորնելիոս, դա նշանակում է, որ Աստված ճանաչում էր իրան։ Ի Կորնելիոսը չեր էլ մտածում, որ դες մագրի, իր մտքով ոչ մեկի մտքով չէր ասում։ Պետրոսը ինքը զարմացավ, երբ որ գրաց Կորնելիոսի տունը։ Ես քեզ ուզում եմ ասել, որ եթե դու ծառայում ես Տիրոջը, ինչ որ արել ես Տիրոջը, շարունակիր անել։ Կգա մի օր, կգա այն ամենակարևոր օրը, որ գիրքը կբացվի եւ քո անունը այդ գրքի մեջ կլինի։ Այս երկրի վրա նորից այնտեղ քո գործերի համար գիրք կա, որ դու հատուցում կստանաս։ Եվ եթե այն օրը դատաստանի օրը, միշտ մի գիրք կբացվի, քո անունը կգրված կլինի այդ գրքի մեջ։ Հիսուս Քրիստոսի թափած արյան շնորհիվ, ոչ թե մեր գործերի շնորհիվ, այլ Հիսուսի անունի շնորհիվ, եւ այդ գրքի մեջի ում անունը գրված լինի, գրված է նա հավիտենական կյանք ունի։ Մեր անունը գրված է այդ կյանքի գրքի մեջ, եւ մեր գործերը գրվում են հիշատակի համար։ Ինչի հիշատակի համար? Որ Աստված հատուցի ճիշտ ժամանակին ինձ ու քեզ։ Տուր իրան մեծ ծափահարություն։ Ու եկեք ոտքի կանգնենք երկրպագելու Տիրոջը, մեծարելու, մեր զոհերը բերելու։ Տասանորդներ կան, եկեք այսօր ֆինանսական գետնա, եկեք ինչ որ անում ենք անենք, ոչ մի բան չի մոռացվի Աստծո համար։ Դու զոհաբերել ես ու ասում ես, ես այսքան զոհաբերել եմ, իմ կյանքի մեջ փոփոխություն չկա, կգա այդ օրը, գիտեք, կգա այդ օրը, ինչ որ մեկի քունը չի տանի եւ ինքը կբերի քեզ կորտնի։ Աստված ինչ որ մի բան կանի քո կյանքի մեջ, քո երեխայի կյանքի մեջ կանի, քո առողջության մեջ կանի, քո ֆինանսների մեջ կանի, Աստված մեծ փոփոխություն կանի։
Ամեն, կգա այդ օրը եւ Աստված անիրավ չի։ Հիշի, որ Աստված անիրավ չի։